Այսօր ուզում եմ խոսել սիրելիներս Возлюбленные, сегодня хочу говорить մեր ճանապարհի մասին։ о нашей дороге, о нашем пути. Մենք ամեն մեկս մեր ճանապարհները ունենք, И у каждого из нас есть свой путь, որ կյանքի մեջ ընտրում ենք։ который мы выбираем в своей жизни, Удранов для своей гнем жизни. И идем им. Լսել եք չէ՞ որ ասում են, այսինչ է, այսինչ ճանապարհ ընտրեց։ Слышали, да, когда говорят, этот выбрал такой путь. Նկատի ունեն թե մասնագիտությունը, Имеет в виду и профессию, թե ապրելակերպը, и образ жизни, թե ապրելու տեղը, и չգիտեմ, место для жизни. տարբեր բաներ։ Разные вещи. Ու թե լավ, թե վատ առումով են ասում դա։ Ну и говорят это и по хорошему поводу, и по плохому. Ու մենք գիտենք որ որպես ծնողներ մենք ուզում ենք մեր երեխաները լավ ճանապարհով գնան։ И мы, как родители, хотим, чтобы наши дети шли по хорошему пути. Ու միշտ մեզ հետաքրքիր է թե մեր երեխաները կամ մեր հարազատները ինչ ճանապարհ կընտրեն։ И нам всегда интересно, наши дети и родные, какой путь они выберут. Եվ մանավանդ ծնողները իհարկե մտահոգվում են ինչ ճանապարհ իր երեխաները կամ իր թորները կընտրեն։ Родители интересуются, они озабочены, какой путь выберут их дети, внуки. Լինում է նաև երբեմն նայում են ինչ որ մեկի կյանքին Иногда смотрят на чью-то жизнь եւ կամ նրա կյանքում կատարվող բաներին или на ситуации, которые в их жизни происходят, կամ նրա կյանքում ինչ որ արդյունքի или на результат. եւ ասում են ինքը այս ճանապարհն էր բռնել դրա համար էլ այդպես եղավ։ И говорят, вот он выбрал этот путь, поэтому вот такой результат. Էլի թե լավ թե վատ առումով են դա ասում։ И говорят это и по хорошему, и по плохому поводу. Այսօր ուզում եմ խոսել արդարի ճանապարհի մասին։ И сегодня я хочу говорить о пути праведника. Արդարի ճանապարհը սիրելիներս Путь праведника, возлюбленный, լինելու է այնպես ինչպես որ ասում է Աստծո խոսքը։ будет таким, как говорит Слово Божье. Այսօր дրա մասին եմ ուզում И խոսել։ сегодня я об этом хочу говорить. Եթե դու Տիրոջ արդարն ես, Если ты праведник Божий, եթե дու ընտրել ես Տիրոջ արդարը լինելու если ты սիրելիս, выбрал быть праведником Божьим, քո ճանապարհը լինելու է այնպես ինչպես որ Աստված ասում։ твой путь будет именно таким, как говорит Господь. Ամեն։ Ամեն։ Ամին։ Փառք Աստծուն։ Слава Богу. Փառք Աստծուն։ Слава Богу. Նայեք, եկեք սկսենք Սաղմոս 1-ից։ С первого псалма начнем. 6-րդ խոսքն ասում է. 6 стих говорит: Որովհետև Տերը ճանաչում է արդարների ճանապարհը, բայց ամբարիշտների ճանապարհը կկորչի։ Ибо знает Господь путь праведных, а путь нечестивых погибнет. Տերը ճանաչում է արդարի ճանապարհը։ Господь знает путь праведных. Եթե դու ընտրել ես Տիրոջ արդարը լինելու, Если ты выбрал быть праведником Божьим, որի մասին այս տարի շատ ենք խոսում, и о котором мы в этом году много եւ говорим, գիտես նպատակը սա է ասրելիս, цель следующая: որ ես ու դու чтобы я и խորը ты մեր սրտի մեջ глубоко в нашем сердце գիտակցենք, որ Տերը մեզ ընտրել է, որ մենք արդար ենք։ осознали, что Господь нас выбрал, и мы праведны. Տերը չի ընտրել մեզ ու ասել դու մեղավոր ես։ Бог не выбрал нас и сказал: ты грешный. Տերը ասել է դու մեղավոր ես, բայց ես քեզ արդարացրել եմ։ Бог сказал: ты был грешным, но я тебя оправдал. Որովհետև երբ որ դու արդար ես, Потому что когда ты праведен, այդ ժամանակ Աստծո խոսքի շատ ասացներ քեզ վերաբերվում է։ тогда много что написано в Слове Божьем тебя касается. Բայց երբ որ дու դեռ քո մեղքերի մեջ ես կամ քո մտածելակերպի մեջ ես, շատ բաներ քեզ չի վերաբերվում։ Но когда ты в своих грехах или в своем мышлении, то многое из того, что написано, тебя не касается. Բայց երբ որ դու Տիրոջ արդարն Но ես, когда ты праведный Божий, այն ինչ որ Աստծո խոսքը ասում то, է, что говорит Слово Божье, արդարի մասին, относительно դա праведника, քեզ է վերաբերում։ это касается սիրելիս։ тебя, Եվ возлюбленный. այսօր Աստծո խոսքը ասում И է, сегодня Слово Божье որ Տերը говорит: ճանաչում է արդարի ճանապարհը։ Господь знает путь праведника. Ամեն, Տերը ճանաչում է մեր Бог знает ճանապարհները։ наш путь. Ինչ վիճակի մեջ է որ դու լինես В какой бы սիրելիս։ ситуации ты ни был, Ինչի մեջ էլ որ կաս, в чем бы ты сейчас որտեղ է որ դու есть, գտնվում ես, где ты находишься, նա գիտի, Он знает, թե դու ինչ ես հիմա անցնում, что ты сейчас проходишь, ինչ ես հիմա վերապրում, что ты сейчас переживаешь, ինչ է կատարվում քո կյանքի մեջ։ что сейчас происходит в твоей Ինքը жизни. գիտի։ Он знает. Լինում է չէ որ уզում ես որ ինչ որ մեկը իմանա թե դու ինչ ես ուզում Бывает, да, անցնել, ինչ что ես ты անցնում, хочешь, чтобы кто-то знал, через что ты проходишь, ինչ որ մեկը հետաքրքրվի, чтобы кто-то թե поинтересовался, դու ինչ ես անցնում։ что ты сейчас проходишь. Դա նորմալ մարդու վիճակ է, Это нормальное состояние человека. բայց ուզում եմ քեզ ասեմ, Но хочу тебе сказать, ամենակարևորը որ Տերը գիտի քո ճանապարհը։ самое главное, что Господь знает Տերը твой путь. գիտի դու ինչ ես անցնում հենց հիմա։ Бог знает, через что ты сейчас Եվ որտեղ ես проходишь գտնվում։ и где ты находишься. Լինում է չէ որ դու այսօր հեշտ է անել դա երեխաներիդ հետևում ես թե որտեղ են իրանք։ Сегодня легко, да, например, наблюдать за детьми, где они находятся. Լակատրով։
через локатор. Ով գիտե այդ ինչ է, հեռախոսի մեջ լոկատորը։ Кто знает, что в телефонах есть Քո локатор? երեխաներին, քո հարազատներին Твоих родных, կարողանում детей. ես տեսնել որտեղ են։ Ты можешь видеть, где они. Եվ դու նրանց ուզում ես տեսնել, И ты их хочешь видеть. ուր հասան, Куда они ուր доехали, գնացին։ куда пошли. Նամանավանդ երբ որ ուշ է լինում, Особенно, когда поздно. օրինակ ես նայում եմ աղջիկս որտեղ է։ Я смотрю, где моя дочь. Որ անընդհատ չզանգեմ, ասեմ ուր ես։ Чтобы постоянно не звонить и спрашивать, где ты. Հիմա հեշտ է, կարաս չզանգես։ Сейчас можно даже не звонить. Որովհետև երբ որ զանգում ես, դա նշանակում է արդեն արի։ Потому что когда ты звонишь, это означает уже иди. Բայց ուղղակի ուզում ես տեսնես որտեղ է Но ты ինքը։ хочешь просто знать, где он. Բայց լինում է, Но бывает. եւ իհարկե լինում է, որ ինչ որ մեկը հերրու ճանապարհ է գնում, ուզում ես տեսնես ուր հասավ։ И бывает так, что кто-то и в дальнюю дорогу едет, и ты хочешь понять, где и куда доехал. Որովհետև մտածում ես ամեն բան կարող է լինել, տեսնեմ նորմալ են, նորմալ չեն։ Потому что всякое бывает, и хочется знать, все ли в порядке или нет. Եվ նաեւ ուզում ես իմանալ ուր հասան։ И хочешь также знать, куда доехали. Բայց լինում է, Но бывает որ также, կապը կտրվում է, что связь прерывается. կամ քո կապն է կտրվում Или твоя связь ինտերնետը, прерывается с интернетом. կամ էլ ում որ դու ուզում ես տեսնես թե ինքը ուր է։ Или того, кого ты хочешь увидеть, где он. Ես քեզ ուզում եմ ասեմ Я սրելիս։ хочу тебе сказать, возлюбленный. Մեր Տիրոջ կապը միշտ աշխատում է։ И связь с нашим Господом всегда она существует. Դու որտեղ է լինես, И где бы ты ни был, ինչի մեջով էլ որ անցնում ես, через что бы ты ни проходил, ինչ դժվարություն էլ կա, какие трудности ни были, իր կապը աշխատում է։ его связь Ինքը работает. ճանաչում է արդարների Он ճանապարհը։ знает путь праведный. Կարևորը գիտես ինչն է, И знаешь, что самое որ главное? ես ու դու կապից դուրս չգանք։ Чтобы я и ты, мы не выходили со Եվ այդ связи. կապը կոչվում է արդարի ճանապարհ, И эта связь называется путь որ դու праведника. արդարության մեջ ես քայլում։ Когда ты ходишь в праведности, Դուք նկատել եք, որ այս աշխարհը չգիտի իր հետ ինչ կլինի։ вы заметили, что этот мир не знает, что с ними будет. Ինչու՞։ Почему? Որովհետև իրենք արդարների ճանապարհների մեջ չեն։ Потому что они на пути, не на пути праведника. Դրա համար էլ չգիտեն ինչ կլինի։ Поэтому они не знают, что Բայց будет. երբ որ դու արդարության ճանապարհի Но վրա когда ես, ты на пути եւ դու праведника, ասում ես ես Տիրոջ արդարն եմ, и ты говоришь, я праведник ես իմ Господень, անձը սուրացել եմ, я отрекся себя, ես իմ հպարտությունը թողել եմ, я оставил свою гордыню, ես իմ ինքնասիրությունը, իմ ինքնապաշտպանելը ես մի кողմ եմ դրել։ я свое самолюбие просто оставил в стороне. Ինքնասիրությունը նկատի ունեմ, որ բարձր կարծիքի ես քո մասին։ И вот это самолюбие имеется в виду, когда ты высокого мнения о Եվ себе. դու ասում ես իմ արդարությունը Տերն է, И ты говоришь, моя праведность это Господь. եթե дու այդ մարդն ես Если ты սիրելիս, этот человек Տերը возлюбленный, ճանաչում է քո ճանապարհը։ Бог знает твой путь. Տերը ճանաչում է, թե դու ուր ես գնում, ոնց ես գնում, Бог знает, куда ты идешь, как идешь, ինչով ես անցնում через что եւ проходишь նաեւ ուր ես հասնելու։ и куда дойдешь. Ամեն։ Ամեն։ Տիրոջ կապը мիշտ աշխատում է։ Связь Божья, она всегда Եվ մենք работает. պետք է մնանք կապի И մեջ։ мы должны оставаться на связи. Եվ եթե կապի մեջ ես, Если ты на связи, չկասկածես սիրելիս։ не сомневайся, возлюбленный. Աստված лավ գիտի դու ինչ ես ասում։ Бог знает хорошо, что через Լինում что է, ты որ ասում проходишь. են, բա ինչի համար իմ կյանքում էս ձևի բան։ Бывает, говорят, а почему в моей жизни так произошло? Սիրելիս Տերը գիտի, Возлюбленный, Господь знает. Տերը ճանաչում է։ Бог знает. Կամ ասում են, տեսնես Աստված տեսնում է, որ sense բան ա Или կատարում։ говорят, интересно, Бог видит, что такое происходит. Ուզում եմ քեզ ասեմ, Я хочу тебе сказать, եթե դու Տիրոջ արդարն ես, если ты праведник Божий, ինքը տեսնում է։ Он видит. Ամեն։ Ամեն։ Տեսնում է քո արցունքները, Он видит твои слезы, տեսնում է քո աղոթքները, Он видит твои молитвы, տեսնում է քո Он видит твои դժվարությունները։ трудности, Ինքը ճանաչում է քո ճանապարհը։ Он знает твои пути. Ամեն։ Ու փառք Աստծո, И слава որ Богу, ով, բայց Տերը ճանաչում է։ кто, но Бог знает. Տերը գիտի քո մասին։ Бог знает о тебе. Խնդրում եմ ասա, Տերը իմ մասին գիտի։ Прошу, скажи, Господь знает обо мне. Խնդրում եմ հավատա սրան։ Прошу, верь в это. Ամեն։ Аминь. Առակաց 16, Притчи 16 глава, 17-րդ խոսքը։ 17 стих. Ուղիղների պողոտան չարությունից հեռանալն է։ Իր հոգին պահպանողը իր ճանապարհին զգուշ կլինի։ Путь праведных – уклонение от зла. Тот бережет душу свою, кто хранит путь свой. Այսինքն, То есть, այդ կապի մեջ մնալը быть на դա связи, նա է, որ մենք ճանապարհի մեջ մնանք։ это означает, чтобы мы оставались на пути. Ամեն։ Ճանապարհի վրա մնանք։ Чтобы мы оставались на пути. Եվ Աստծո խոսքն ասում է, И Слово Божие говорит, որպեսզի ճանապարհի մեջ մնանք, պետք է չարությունից փախնենք։ чтобы оставаться на пути, мы должны уклоняться от зла. Ամեն։
убегать Մենք от պետք է зла. փախնենք Мы չարությունից, должны убегать от зла. որովհետև երբ որ փախնում ես չարությունից, Потому что когда ты убегаешь от зла, Աստված հետևում է քո ճանապարհին Господь, Он следит за твоей եւ дорогой. հսկում է քո ճանապարհը։ И Он контролирует твой путь. Ամեն։ Ամեն սիրելիներս։ Аминь, возлюбленные. Եվ ասում է իր հոգին И Он говорит, Его Дух, պահպանում է նո որ իր ճանապարհի զգուշ է։ Он бережет тех, кто хранит путь свой. Գիտեք ինչն է հարցը սիրելիներս։ Знаете, в чем вопрос, возлюбленные? Հարցը սրանում է, Вопрос следующий. որ եթե ես ուզում եմ իմ անձը պահապանության մեջ լինի, Если я хочу, чтобы моя душа была защищена, ես արդարի պողոտայի վրա պետք я է должен լինեմ быть на пути праведника եւ չարությունից պետք է и փախնեմ։ должен убегать от зла. Գիտես մեկը ինչ որ չարությունների մեջ է, հետո ասում է ինչու համար իմ հետ էս ձեբան եղավ։ А кто-то бывает в каких-то злых делах, потом говорит, а почему со мной такое случилось? Ամեն։ Ամեն։ Դա այդպես է լինելու է։ Это так и будет. Եթե չարության մեջ է մեկը, Если кто-то в злых делах, ինչ ասես իր այդ կարա լինի։ с ним все что угодно может Բայց произойти. եթե մեկ արդարության պողոտայի վրա, Но если кто-то на пути իր праведника, հոգին պահապանող կա։ есть тот, кто хранит его душу. Ամեն։ Դա այդպես է պետք է լինի։ Это так и должно быть. Դրա մասերն է։ Поэтому, Մենք возлюбленные, որպես Տիրոջ արդարներ мы как Божьи պետք է праведники ամեն չարությունից փախնենք։ должны убегать от всякого зла. Ամեն։ Եվ գիտենք, որ պահապանության մեջ ենք։ И тогда мы знаем, что мы защищены. Մյուսն է քեզ ասեմ։ И следующее Եթե скажу դու մի тебе. մարդ ես, Если ты որ человек, դու զգուշ ես, որ չարությունից փախնես, и ты внимателен, чтобы убегать от зла, իմացի, знай, քո անձը պահող կա։ есть тот, кто хранит твою душу. Քո ճանապարհներին հսկող կա Есть тот, վերևից, кто контролирует твои пути. որի դեմ ոչ ոք չի կարող կանգնել։ И против которого никто не может устоять. Եվ որին ոչ ոք չի կարող խանգարել քո анձը պահի։ И никто не может ему помешать, чтобы он сохранил твою душу. Ամեն։ Ամեն։ Եկ հավատանք սրան։ Давайте верить. Եկ հավատանք այն բաներին, ինչ որ Տերն է ասում։ Давайте верить в то, что Господь говорит. Հալելույա։ Օրհնյալ է մեր Աստված։ Благословен наш Бог. Գիտես դու ապահով ես, Ты защищен, երբ որ Տիրոջ արդարն ես։ когда ты праведник Божий. Քո ճանապարհները պահապանության մեջ են։ И твои пути, они защищены. Ամեն։ Բայց ասում եմ, գիտես ամբարիշների ճանապարհը կորչում է։ Говорит, но путь нечестивых, он погибнет. Բայց ես ու դու մնանք արդարության մեջ Но я սիրելիներ։ этой должны пребывать в праведности. Ուղիղը Праведник, ինքը փախնում է он убегает չարությունից от зла եւ մնում է ճանապարհի մեջ։ и пребывает в путях. Ամեն։ Ուզում եմ Հոբի մասին էլ կարդամ սիրելիներս։ Я хочу об Иове также прочитать, возлюбленные. Հոբը մեծ տառապանքներ անցած մեկն էր։ Иов был тот, кто прошел мучения. Շատ ենք խոսացել Հոբի մասին։ Много об Иове Եվ говорили. գիտես ինքը ժամանակ կար Աստծուն հարց ուներ, И было время, у него были вопросы к Богу. ժամանակ կար տանջվում էր, ասում էր ինչի համար իմ հետ էս ձևի բան է կատարվում։ И было время, он мучился и говорил, почему со мной такое Եվ происходит. երբ որ կարդում ես Հոբի ասած խոսքերը, И когда читаешь слова Иова, տեսնում ես որ պահեր կան, որ ինքը մի պահ սթափվում է, и ты понимаешь, что есть момент, когда он в один момент как бы останавливается. գիտես այդ պահերին մտածում եմ իր ցավերը թուլանում էին։ И кажется, что его боли как будто в этот момент они Եվ իր останавливались. հայացքը ուղում էր Աստծուն։ И он свой взгляд направлял к Ու Богу. այստեղը որ ուզում եմ կարդամ այդ ձևի պահերից մեկն է։ И это место, которое хочу прочитать, один из таких моментов. Դա 9-րդ խոսքն է։ Это 9 стих. Նա ասում է. Он говорит, Իսկ արդարը պինդ կբռնի իր ճանապարհը եւ մաքուր ձեռք ունեցողը քանի գնա կզորանա։ 17 глава, 9 стих. Но праведник будет крепко держаться пути своего, и чистый руками будет больше и больше утверждаться. Ամեն։ Аминь. Պատկերացնում եք, Представляете, սա նման է մեր կյանքին։ это похоже на нашу Երբ որ жизнь. դժվարություններ ունես, Когда у тебя трудности, երբ որ Աստծուն հարց когда у ունես, тебя вопросы к երբ որ Богу, անգամ չես հասկանում քո հետ ինչ է կատարվում, когда ты даже не понимаешь, что с тобой происходит. եւ անգամ թեկուս պատկերացնում ես, բայց ելի մեկը ասում ես, Տեր Աստված ինչի համար պետք է այս ձևի Может быть, բաներ ты լինի։ представляешь, но думаешь, почему все равно такое должно быть? Կամ ինչ որ դժվարություն է, Или какая-то трудность. եւ դու մի պահ հայացքդ ուղում ես И ты в Աստծուն момент свой взгляд направляешь к Богу. եւ ասում И ես. говоришь, Ես կմնամ արդարության մեջ, я буду пребывать в ես праведности. ուզում եմ քո ճանապարհի մեջ մնամ։ Я хочу пребывать в твоих путях. Մեկը ես քո արդարացված մեկն եմ։ Все равно я оправдан тобой. Մեկը դու ես ինձ ընտրել։
все равно ты меня избрал. Մեկ է դու ես իմ Աստվածը։ И ты мой Бог. Մեկ է դու ես իմ փրկիչը։ И ты мой Спаситель. Ինչ էլ ուզում ա լինի։ Что бы ни Ու случилось, Հոբը ասում է, Иов говорит, արդարը պինդ կբռնի իր ճանապարհը։ праведник будет крепко держаться пути Եվ своего. ասում է գնալով И чем дальше, ավելի կզորանա։ тем больше будет утверждаться. Նա որ բռնում է պինդ արդարության ճանապարհը։ Тот, кто крепко держится за путь праведности, Սերնես ինչ դժվարություններ լինի, какие бы трудности ни այդ были, դժվարությունների մեջ դու ավելի ես զորանալ։ ты в этих трудностях становишься сильнее. Նորից եմ ասում սիրելիս։ Снова говорю, Այն ինչ դժվարություն որ դու անցնում ես հիմա, какие бы трудности ты ни проходил сейчас, եթե дու արդարության ճանապարհն ես если բռնել, ты держишься пути դու праведника, զորանալու ես ավելի շատ։ ты будешь больше укрепляться, Ինչպես երբևիցե։ как никогда. Ասում է գնալով ավելի կզորանա։ И чем дальше, тем больше будет укрепляться. Ամենածանր իրավիճակի մեջ էլ И в самых сложных ситуациях դու բռնիր արդարության ճանապարհը ты держись пути праведника, ու и կտեսնես, ты увидишь, որ դու ավելի ես զորանալու։ что ты больше будешь укрепляться. Ամեն։ Պինդ բռնե այդ ճանապարհը։ Крепко держись этого пути, Դու կտեսնես и ты увидишь. եւ շատերը տեսել են, И многие видели, որ դու բաներ ես անցել, что ты проходил դրա մեջ հավատքը տա զորացել, вещи, в этом твоя դրա вера մեջ укреплялась, դու ես ամրացել ты укреплялся. եւ дրա մեջ տեսել ես, որ Աստված մի нոր ձևով է գործել И в этом ты կյանքիդ видел, մեջ։ что Бог по-новому действовал. Ասում է ձեռքերով մաքուրը գնալով կզորանա։ И говорит, чистыми руками он дальше будет укрепляться. Նա որ արդարության ճանապարհը բռնում է Кто-то սիրելիներ, держится пути праведности. նա երբեք թուլության մեջ չի մնա։ Он никогда не останется в Նա слабости. ավելի է Он не զորանալու։ будет слабый, он укрепляться будет. Ամեն։ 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 Аминь. Թող մտածեն նրանք, ովքեր սխալ ճանապարհների մեջ են։ Пусть лучше думают те, кто на неправильных путях. Որովհետև սիրելիներս այս աշխարհը գնալով թուլացնում է մարդկանց զորությունը։ Потому что этот мир, он чем дальше, тем ослабевает людей. Որովհետև զորությունը հնարավորությունների ունեցվածքի մեջ չի։ Потому что сила, она не в имуществе и в возможностях. Զորությունը մարդու ներսում է։ Сила – это то, что внутри у Դուք человека. նկատել եք, որ այս աշխարհում գնալով մարդիկ ներսից գնալով ավելի թուլանում են։ И в этом мире, чем дальше, тем люди больше внутренне начинают ослабевать. Որովհետև այդ ներսի զորությունը միայն Աստված է տալիս։ Потому что внутреннюю силу дает Господь. Եվ տալիս է նրանց, ովքեր բռնած են նրա И արդարության дает тем, ճանապարհը։ кто держится пути праведности. Բայց ով որ չար ճանապարհների մեջ է, նրանք гնալով թուլանալու Но են։ тот, кто на в злых путях, чем дальше, они тем будут Գիտես, ослабевать. երբեմն նայում ես այդ մարդկանց, ովքեր մեղքերի մեջ ապրում են, Иногда смотришь на людей, которые живут в грехах, ամբարշտության մեջ ապրում են, в нечестии живут, եւ բարգավաճում են իբր и թե։ они как будто Եվ процветают. մտածում ես, И думаешь, բա ոնց է իրանց մոտ էս ձև լավ է։ как с ними все так хорошо. Սիրելիս, եթե հոգեվոր աչքեր ունենաս, Возлюбленный, если у тебя будут духовные ու глаза, տեսնես նրանց ներսում ինչ է и կատարվում, ты увидишь внутри, что у них происходит, կտեսնես, որ նրանք շատ թույլ մարդիկ են, ты увидишь, что они очень слабые люди. շատ կարիքավոր մարդիկ են նրանք, Они нуждающиеся люди. շատ խեղճ մարդիկ են նրանք, Они очень ժալկեր, Ժալկի որ люди. այնքան բաներով ծածկել են իրանց թուլությունները։ что они стольким всем закрыли свою Բայց слабость, ես ու դու прикрыли. Но я и ты. ինչ դժվարություն էլ անցնենք, Какие бы трудности ни մեր проходили, ներսը զորանալու է սիրելի։ внутри мы будем укрепляться. Որովհետև մենք ճիշտ ճանապարհի մեջ ենք։ Потому что мы на правильных путях. Ամեն։ Ամին։ Փառք Աստծո։ Слава Богу. Նայեք առակաց 12-ը։ Посмотрим притчи 12. Նորից եմ ասում, Снова говорю. արդարի ճանապարհը լինելու է այնպես, ինչպես Աստծո խոսքն է ասում։ Путь праведника будет таким, как говорит Слово Божье. Նշանակություն չունի կյանքիդ մեջ ինչ է կատարվում։ И не важно, что в жизни происходит твоей. Նշանակություն չունի այս աշխարհում ինչ է И не կատարվում։ важно, что в этом мире происходит. Առակաց 12, Притчи 12. 26 խոսքը։ 26 стих. Արդարը ճանապարհ է ցույց տալիս իր ընկերոջը, բայց ամբարիշների ճանապարհը իրանց կմոլորեցնի։ Праведник указывает ближнему своему путь, а путь нечестивых вводит их в заблуждение. Սիրելիներս արդարը Возлюбленный ոչ праведник, միայն գնում է ճիշտ ճանապարհով, он не только сам идет по правильному այլ пути, ուրիշներին էլ ճանապարհ է ցույց но и տալիս։ другим показывает этот Ես путь. քեզ ուզում եմ ասեմ Я хочу тебе սիրելիս, сказать, քո возлюбленный, դժվարության մեջ, в твоих трудностях, երբ որ ինչ-որ խաշմերուկի մեջ կանգնած ես, когда ты где-то на перекрестке եւ стоишь ուզում ես որոշես ինչպես անես ուր գնաս, и хочешь решить, куда идти и как быть, խորուրդ մի վերցնի նրանցից, ովքեր ամբարշտության ճանապարհների մեջ են։ не бери совета у тех, кто в нечестии, в заблуждении. Նա պուծախնի չես։
Խորհուրդ ուզի նրանցից, ովքեր արդարության ճանապարհի վրա են։ Совета проси у тех, кто на путях праведных. Որովհետև ամբարիշների ցույց տված ճանապարհը ասма տանում է կործանման։ Потому что совет нечестивых приводит к погибели. Բայց արդարը ճանապարհը ցույց տալիս։ Но праведник показывает путь. Ամեն։ Ամեն։ Аминь. Ինքը դեղիր մարդ, Сам будь человеком, որ դու կարող ես մեկին ճանապարհ ցույց տալ։ который может другим указывать на путь Եթե դու праведный. տիրոջ արդարն ես, Если ты сам Божий դու կարող праведник, ես շատերին ճանապարհ ցույց то ты տալ։ многим можешь показывать путь. Ամեն։ Ամեն։ Իհարկե կան մարդիկ, Да, есть люди, ուզում են իրենց կյանքի ճանապարհների համար ինչ որ խորհուրդ ստանան, которые хотят получить совет для своих путей. բայց արդարության այդ ճանապարհը, որը հավիտենականն է, նրանք չեն ուզում դա բռնել։ Но вечный путь праведности, они не хотят его держаться. Ուզում եմ քեզ ասեմ, Хочу тебе сказать, ոչինչ օգնի իրանց։ ничего, помогай им. Մի օր իրանք կընտրեն այն ճանապարհը, որը Հիսուսն է։ Однажды они выберут тот путь, который Иисус. Օրինակ ես հանդիպել եմ մարդկանց։ Например, я встречался с Ուզում людьми. են իրանց լավ խորհուրդ տաս։ Хотят, чтобы ты им хороший совет дал. Օրինակ մարդիկ կան, Есть люди, որ например, անգամ Հայաստանից զանգում են, с Армении, например, звонят օրինակ իրանց բիզնեսի վերաբերյալ խորհուրդ են հարցնում։ и спрашивают совета для их бизнеса. Ես բիզնեսմեն չեմ։ Я не бизнесмен. Վախուց եմ դրանից դուրս Я եկել։ давно вышел с этого. Չէ, лավ բան է բիզնեսմենը։ Хорошо быть бизнесменом, это Բայց неплохо. ուղղակի դրա մեջ չեմ։ Но я не в этом. Բայց լինում է, Но и бывает. որ Աստված կարող է քեզ մի բան ասել, որ դրա մեջ չկաս, բայց դրա մեծ իմաստությունը այն մարդու համար որ քեզ հարցրել Но է։ иногда может быть так, что Бог тебе даст мудрость, и ты можешь дать совет для того человека, который тебя спросил. Գիտես, բայց այդ մարդը այդ խորհրդով ինչ որ բանի հասնում է, И человек этим советом чего-то достигает, բայց իր կյանքը չի ուզում Հիսուսին տա։ но не хочет свою жизнь отдать Иисусу. Գիտես, եղել է ժամանակ ասել եմ, մյուս անգամ էլ խորհուրդ չեմ տալու։ И бывало так, что я говорил, я больше не буду давать совета. Բայց հասկանում եմ, որ չի կարելի այդպես անել։ Но я потом понимаю, что так нельзя. Որովհետև արդարը պետքա ճանապարհ ցույց տա։ Потому что праведник должен показывать путь. Ոչինչ, որ ինքը դեռ չի կանգնել հավիտենական ճանապարհի վրա, որը Ничего Հիսուսն է։ страшного, что он еще не встал на вечный путь, который Иисус Христос. Բայց հավատանք, որ մի օր նա կընտրի այդ Но ճանապարհը։ будем верить, что однажды он выберет этот Դրա путь. համար ուզում եմ քեզ ասեմ Поэтому սիրելիս։ хочу тебе сказать, возлюбленный, Եթե Աստված քեզ իմաստություն ա տալիս если ինչ-որ Бог тебе բանում, дает в чем-то мудрость, օգնիր, ով որ դրա կարիքը ունի։ помогай тому, кто нуждается в этом. Եվ մի մտածի, И ինքը не արդարա թե думай, он ամբարիշտ է։ праведник или нечестивый. Մի օր, եթե ամբարիշտ է, մի օր արդարության ճանապարհը կբռնի։ Если он нечестивый, он однажды будет держаться пути праведника. Որովհետև Աստծո խոսքը ասում Потому է, что Слово Божье որ говорит, արդարը ճանապարհը ցույց տալիս իր ընկերին։ праведник показывает путь своему другу. Եվ եթե դու Աստծո արդարն ես, Если ты Божий праведник, շատերին Աստված քո միջոցով ուզում է ճանապարհ ցույց Бог տա։ многим через тебя хочет показать путь. Ամեն։ Ամեն։ Ինչքան մարդ կա Как много людей այս есть աշխարհում, в этом мире, որ չեն ուզում ապաշխարեն, которые не хотят չեն каяться, ուզում եկեղեցի գալ, приходить в церковь, չեն ուզում Աստծո խոսքը անգամ լսել, даже слушать Слово Божье, բայց ուզում են քո հետ շփվեն, но хотят с тобой общаться, որպեսզի դու ինչ որ лав բաներ խորհուրդ տաս իրենց։ чтобы ты им хорошие советы давал. Անկամ ուզում են որ դու աղոթես իրանց համար։ Даже хотят, чтобы ты за них молился. Աղոթես որ իրանց լավ լինի, Молился, чтобы им было хорошо. բայց իրանք առայժմ չապաշխարեն։ Но пока они не хотят каяться. Սիրելիս, աղոթի, Возлюбленный, молись. օգնելու է օգնիր։ Если надо помочь, помоги. Խորհուրդ տալու է խորհուրդ տուր։ Дать совет, дай совет. Աստծո խոսքը միտեղ ասում է՝ մի բարկանար ամբարիշների վրա, В одном նրանց месте Слово հաջողության Божие վրա։ говорит, что не гневайся на нечестивых, Որովհետև Աստված լավ գիտի։ потому что Бог хорошо знает. Երբ որ դու ինչ որ մեկին օգնում ես, էլի նա գնում է իր ամբարիշտության մեջ։ Когда ты кому-то помогаешь, и он снова возвращается в свое Դա նույն нечестие, բանն է, ոնց որ ինչ որ մի հատ հարբեցողի գումար ա ուզում, գումարը տալիս ես, գնում է այդ գումարով հարբում է։ это то же самое, что если тот, кто просит, пьянствующий человек просит денег, чтобы пойти снова пьянствовать. Եվ շատերը հարցնում են. И многие спрашивают, Հիմա տանք թե չտանք։ сейчас давать теперь или не давать? Ով այդ հարցը տվե Кто երբևիցե։ задавался этим вопросом? Ես գրած չունեմ ուղակի У меня это не խոսում։ написано, я просто говорю. Պատասխանեմ, Ответить, երբ որ սրտիդ մեջ կա когда в твоем ողորմություն, сердце есть суждение, դու էլ չես նայում ինչի համար ա ուզում տալիս ես։ ты не смотришь, для чего он просит, ты просто даешь. Չես տալի որ գնա նորից հարբի։ Конечно, ты не даешь, чтобы он снова пошел пьянствовал. Բայց եթե խիղճը տալիս է որ իրան ինչ որ մի բան տաս տուր իրան։
Но если внутри ты чувствуешь, что ему что-то надо отдать, дай. Ինչ իմանաս իր սրտեդ ինչ կկատարի։ Откуда ты знаешь, что с его сердцем будет происходить? Իհարկե նայում ես, օրինակ մանավանդ եթե մի տեղ է ապրում, հետո էլի տեսնում ես հարբած ասում ես, մյուս անգամ չեմ տալու։ И если, например, этот человек тебе снова и снова встречается, ты видишь, что он снова пьянствует, ты как бы говоришь, я больше не дам. Հաջորդ անգամ հանդիպում ես, В следующий раз встречаешься, մի երկու բառ հետը խոսում ես, էլի մի բան տալիս ես։ пару слов с ним говоришь и снова что-то даешь. Իհարկե կա որ չես ուզում տաս։ Да, бывает, что и не хочешь давать. Լավ, չշեղվեք թեմայից։ Хорошо, не будем уходить от Արդարը темы. Праведный, ճանապարհը ցույց տալիս իր ընկերոջը։ он показывает путь своему другу. Ցելս եղիր արդար։ Будь праведным, Որ возлюбленный. շատերը կուզենան քեզանից ճանապարհ Многие ուղղություն захотят ստանալ։ у тебя просить пути, ты покажешь. Ինչ որ հարցում ուղղություն ստանան։ И в каком-то вопросе получить совет. Եվ նամանավանդ քո մտերիմները, հարազատները, Тем более твои родные, друзья. նրանք ում համար անուններով աղոթում ենք։ Те, за которых поименно мы молились. Գրես նրանք Մոլիպս։ տեսնում են քեզ։ Они видят тебя. Եվ տեսնում են, եթե դու արդարության ճանապարհների մեջ ես, И видят, если ты в пути праведных. նրանք ուզում են քեզանից լսել։ Они хотят от тебя слышать. Այսօր գիտեք աշխարհում ոնց է։ Знаете, сегодня как в мире. Մի հատ գաղտնիք եմ ասում։ Хочу секрет сказать. Նրանց կարող է բիզնեսմեններ կան, իրանց համար գաղտնիք չի տա։ Может быть, здесь бизнесмены, для которых это не Այս секрет. աշխարհը Этот мир փնտրում է, ищет, որ իրանց հետ աշխատեն մարդիկ, ովքեր արդարության ճանապարհների մեջ են։ чтобы с ними работали люди, которые в путях праведных. Այս աշխարհը կարիք ունի այդ ձևի մարդկանց։ Этот мир нуждается в таких людях. Մարդիկ կան, որ պատրաստ են մեծ գումարներ տան միայն թե իրանց աշխատողը լինի արդարության ճանապարհների մեջ քայլող մեկը։ Есть люди, которые готовы платить много денег, лишь бы их сотрудник был человек Որ- праведный. Որովհետև гիտեն, չի խափի, Потому что знают, что он не будет չի обманывать, գնա հարբի աշխատանքի не будет ժամանակ, пьянствовать во время работы, պարտաճանաչ կանի իր անելիքը։ будет все делать честно, добросовестно. Եվ գիտի, որ մեծ օրհնություն կլինի իր И համար։ знает, что он будет большим благословением Եթե для դու այդ него. մարդն ես, Если ты такой ուզում եմ человек, քեզ ասեմ, хочу тебе դու сказать, երբեք առած աշխատանքի չես մնա ты никогда без работы не останешься եւ երբեք и никогда քո աշխատողներից չես դուժվի։ не будешь Ծիրպեց։ терпеть Потери. потери из-за своих сотрудников. Ամեն։ Ամեն։ Ու մենք պետք է լինենք И мы должны быть արդարները, людьми, которые являются Божьими праведниками, որ ճանապարհ ցույց կտանք которые покажут путь. ամենագլխավոր ճանապարհի վրա, որը Հիսուսն է։ И самый главный путь – это Иисус. Ամեն։ Փառք Աստծո։ Եսայա 26 եկեք նայենք սիրելիներս։ Исайя 26 глава. Եսայա 26 Исайя 26 глава, 7-րդ խոսքը։ 7 стих. Արդարի ճանապարհը ուղիղ է, դու ուղիղդ հարթում ես արդարի ճանապարհը։ Путь праведника прям. Ты уравниваешь стезю праведника. Ճանապարհներ կան, Есть пути, որ միտեղ պետք է գնաս, где ты должен, куда должен идти. բոլոր մոլոշ ճանապարհներ են։ И они такие все запутанные пути. Գիտես քրիստոնյաներ կան, այնքան ոլոր մոլոշ ճանապարհներով են ման գալիս։ Есть христиане, которые такими запутанными дорогами идут. Էլ չեմ ասում քրիստոնյաներ կան շրջանակներով են ման գալիս, ֆռում են галիս են նույն տեղը կանգնում են։ И даже не говоря о том, что есть христиане, которые просто ходят круговыми движениями. Они крутятся и возвращаются в одно и то же место. Սիրելիս ինչու, եթե դու կարող ես ուղիղ գնալ։ Возлюбленный, почему, если ты можешь идти прямо, Ոլոր մոլոշ ճանապարհներով պետք չի գնալ։ не нужно идти кривыми путями? Ես միշտ զարմացել եմ։ Я всегда удивлялся. Չգիտեմ դու զարմացել ես թե Не знаю, ты չէ, удивлялся или нет. բայց սրանից հետո ուշադրություն ես դարձնելու Но ես после этого ты ասածս будешь վրա։ внимательный к тому, что я говорю. Նավիգատորը խփում ես մի տեղ գնաս, И ты забиваешь навигатор, чтобы куда-то доехать, ցույց է տալիս կարճ ճանապարհը։ показывает короткую дорогу. Բայց ես միշտ զարմացել եմ։ Я всегда удивлялся. Ինչու է մնացած ճանապարհները ցույց տալի, որոնք ավելի երկար են, թե տարածությունով, թե ժամանակով։ Интересно, почему показывают также другие дороги, которые и по времени, по расстоянию дольше? Ինձ հարց է առաջանում։ Возникает вопрос. Ես պետքա կարճ ընտրեմ, չէ՞։ Я должен выбрать короткий путь. Բայց ինչու է մնացածը ցույց տալիս։ Почему другие показывают? Ես չգիտեմ։ Я не знаю. Նավիգատորը ինձ չի պատասխանել։ Навигатор мне не ответил. Բայց ուզում եմ ասեմ, Но хочу сказать, եթե կարճ ճանապարհը կա, если есть короткий путь, ինչի համար երկար ճանապարհով գնանք։ зачем нам идти длинной дорогой? Աստծո խոսքն ասում է, Слово Божие говорит, եթե дու տիրոջ արդարն ես, если ты праведник Божий, դու ուղիղ ճանապարհն ես ընտրել։ ты выбираешь
прямой путь. Դու քո կյանքի տարիները չես կորցնելու ուղակի։ Ты не будешь терять годы своей жизни просто Ուզում եմ так. քեզ ասեմ սիրելիս։ Хочу тебе сказать, Ինչու է այդպես։ почему так? Որտեղ ասում է Տերը հարթում է արդարի ճանապարհները։ Потому что Господь уравнивает путь праведника. Ուղղում է արդարի ճանապարհները։ Он выпрямляет путь Իսկ праведника. եղել է որ դու ինչ որ մի ճանապարհ ընտրել ես, А было так, что ты выбирал путь, նավիգատորը ասել է քեզ սա է կարճ ճանապարհը, навигатор тебе говорил, вот это короткий путь. դու дրանով գնացել ես, Ты шел этой ու дорогой, տեսել ես որ շատ երկար գնացիր։ и ты увидел, что ты долго шел. Ուզում եմ քեզ ասեմ, Хочу тебе сказать, արդարի ճանապարհը այդ ձև չի լինում, путь праведника не бывает таким. որովհետև նրան կարճ ճանապարհը Տերն է ցույց տվողը։ Потому что Господь показывает ему короткий путь. Նրան ուղղորդողը կարճ ճանապարհով Տերն է։ И его направляет короткой дорогой Господь. Ես չեմ ուզում իմ կյանքի տարիները իզուր անցկացնեմ։ Я не хочу просто так потерять годы Օլոր, своей жизни. մոլոր, Вот так вот մի разными, քիչ մեղքի մեջ, немного в грехах, մի քիչ ամբարշտության մեջ, немного в մի нечестии, քիչ Աստծուն ոչ նվիրվելու մեջ, немного не отдаваясь Богу. ապրեմ, Буду жить, տարիները անցնեմ, мои годы пройдут, մի օր է կյանքը վերջանա։ однажды жизнь закончится. Ինչու՞։ Зачем? Եթե կարելի է ուղիղ գնալ։ Если можно идти прямо. Գիտես, այս աշխարհի մարդիկ այդ ձև են, այդ И люди ձևն են։ этого мира вот такие. Քանի դեռ Տիրոջը չես ճանաչում, И пока ты не знаешь քանի Господа, դեռ կյանքը չես տվել Աստծուն, пока еще ты не отдал свою жизнь մեկը Господу, օլոր մոլոր ճանապարհներով ես գնում, все равно ты идешь такими путями. բայց արդարի ճանապարհը ուղիղ է, Но путь праведника, он прям. որովհետև Տերը նրա ճանապարհը ուղղում է։ Потому что Господь уравнивает его путь. Սրա վրա գիտես ինչ եմ ուզում ասեմ քեզ И знаешь, սիրելի։ что я хочу тебе сказать на это? Իմացի, եթե դու Տիրոջ արդարն ես, Знай, если ты праведник Божий, եւ արդարի ճանապարհի վրա ես, и ты на пути праведном, դու քո կյանքում ոչ մի բան չես կորցնի։ ты ничего не потеряешь в своей Եթե жизни. բաներ եկա, որ մտածել ես, որ հավատքի մեջ կորցրել ես, դու չես կորցրել դա։ А если есть и вещи, которые ты думал, что ты потерял, будучи в вере, ты это не потеряешь. Եթե բաներ կա, որ мտածում ես չես հասցնի, Если есть вещи, которые ты думаешь, что ты не будешь успевать կամ չես հասցրել, или не успел, ուզում եմ քեզ ասեմ, хочу тебе դու сказать, կհասցնես, ты успеешь, որովհետև դու ուղիղ ճանապարհի վրա ես։ потому что ты на правильном пути, прямом Նշանակություն пути. չունի ինչ ես անցնում։ И не важно, через что ты сейчас проходишь, Նշանակություն չունի ինչքան դժվար է։ и не важно, насколько Դու сложно, ոչ մի բան չես կորցնի։ ты ничего не Գիտես, потеряешь. բաներ կա, այս աշխարհի ընթացքը արագությունը, И бывает, что скорость этого мира երբեմն կասի քեզ, այս ինչ бանը չես հասցնում։ скажет тебе, ты это не будешь успевать. Երեխաներիդ համար այս ինչ բանը չես հասցնում։ Для детей ты это не успеваешь. Բայց եթե դու Տիրոջ արդարն ես, Но если ты праведник Божий, իմացի, որ դու հասցնելու ես։ знаешь, что ты будешь успевать. Քո մոտ ամեն ինչ ճիշտ է У ստացվել։ тебя все будет хорошо получаться. Ճիշտ ժամանակին է լինելու։ Все будет в правильное Օ, время. դե ամուսինս էս ինչքան ժամանակա չի ապաշխարում։ Господь, мой муж, столько времени не Ու кается. ուշանում է, Опаздывает. չի ուշանում սիրելիս։ Не опаздывает. Մնա возлюбленный. արդարության ճանապարհի վրա։ Пребывай в пути Այդտես праведника. որ ճիշտ ժամանակին И կլինի։ ты увидишь, что в правильное Տեր время всё Աստված будет. հավատքի եմ եկել, Господь, я пришел верой, ծառայում եմ Տիրոջը։ служу Բա Господу. բաներ կա կյանքից մեջ կորցրել եմ։ Есть вещи, которые в жизни потерял Բաներ կա свои. դեռ չի ստացվում։ Есть вещи, которые не Բա получаются. երբ է լինելու։ А когда будет? Քեզ պատասխան ունեմ սիրելիս։ У меня есть для тебя ответ. Ճիշտ ժամանակին։ В правильное время. Ու չի ուշանա։ И Господь не Որտեւ опаздывает. արդարի ճանապարհը ուղիղ է։ Потому что путь праведника, он прям. Դες այստեղ էլ շատ մարդիկ կան։ И здесь есть много Որ людей. ժամանակին մտածել ես, ասել ես, բա երբ է լինելու։ И ты в свое время думал и говорил, когда будет? Աղոթել ես դրա համար։ Молился за это. Սպասել ես դրա համար։ Ожидал этого. Բայց այսօր դու տեսնում ես, որ ճիշտ ժամանակին դա եղել Но է։ сегодня ты видишь, что это в правильное время исполнилось. Ամեն։ Ամեն ճիշտ ժամանակին է եղել։ В правильное время это случилось. Նշանակություն չունի այդ պահին դու ոնց ես մտածել։ И не важно, что ты думал в это время. Աստված հարթում է արդարի ճանապարհը։ Бог, Он выпрямляет путь праведника. Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Слава Господу. Օրհնյալ է մեր Աստված, Благословен наш որ Бог, մեզ արդարացրել է։ который нас оправдал. Եկեք բացենք սիրելիս Առակաց 4-րդ գլուխը։ Откроем притчи 4 главу. Մի երկու տեղել ձեզ Еще կարդամ։ пару мест вам прочитаю. Առակաց 4-րդ գլուխ, Притчи 4 глава. 18 խոսքը։ 18 стих. Շատ եմ սիրում այս խոսքը։ Я очень люблю этот Ու стих. այնքան կուզենա, որ մենք հավատանք այս խոսքին։ И так սիրելիս։ хочу, чтобы мы верили в это слово. Բայց արդարների ճանապարհը ցակող լույսի պես է, որ գնալով լուսավորվում է, ինչե որ կատարյալ օր է դառնում։ Стезя праведных, как светило лучезарное, которое более и более светлеет до полного дня. Տիրոջ արդարի ճանապարհը Путь праведника, գնալով լուսավորվում է։
Он чем дальше, тем более светлее становится. Ուզում եմ քեզ ասեմ, Хочу тебе сказать, Տիրոջ արդարը, որ կա, праведник Божий, իր կյանքը его жизнь, անգամ խավարը եկել է իր վրա։ даже если тьма пришла в его жизнь, Խավարի մեջ չի մնա он ինքը։ не останется во мраке. Ընթակառակը Наоборот, այդ խավարից հետո после этого мрака ավելի շատ լուսավորվելու է։ он более будет освещаться. Ամեն։ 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 Արդարը И праведник, խավարի մեջ չի մնա։ он не останется во мраке. Արդարը Праведник չի գնում խավարից խավար։ не идет из мрака в мрак. Արդարը թեև հանդիպում է խավարին, Праведник, даже если встречается с խավարից мраком, հետո ավելի է լուսավորվում։ чем дальше, тем он больше Նրա становится, ճանապարհը ավելի է լայնանում։ его путь он становится шире, Ավելի լուսավոր ու པարզ է դառնում он նրա становится ճանապարհը։ светлее и яснее. Միթե չեք նկատեցրել Не նես։ замечали ли Որ вы? երբ որ ինչ որ խավար բան կյանքիդ մեջ անցնում ես, ինչքան ավելի པարզ ես բաներ, կա շատ բաներ ավելի པարզ ես И պատկերացնում։ когда ты через мрак проходишь в своей жизни, ты многое начинаешь более ясно видеть. Այս վերջերս մի եպիսկոպոսի հետ խոսում И էինք։ недавно я говорил с одним Եվ епископом, նա ասում էր, թե ինչ դժվարություններ եք դուք անցել։ и он говорит, вот какие вы трудности Եվ проходили. մենք տեսնում ենք, И мы видели, որ այդ դժվարություններից հետո ինչքան մեծ լույս է բացվել մեզ համար։ мы видим, как после всех этих трудностей яркий свет открылся для нас. Դա այդպես է Воссиял. կասելիս։ И это так и есть. Գիտես, այս ձևի վիճակով, որ այս ձև ես նայում, И когда ты смотришь таким образом, ուզում ես ասես, как будто хочется сказать, Փառք Աստծուն ամեն դժվարության համար, слава Богу за все трудности. որովհետև գիտես լուսավորվելու է։ Потому что ты знаешь, что далее будет путь освещаться. Խավար չի մնալու։ Не останется мрака. Գիտես, եթե դժվարություններ կա, որ քեզ թվում է դու խավարի մեջ մնալու ես, Если есть трудности, тебе кажется, что ты будешь пребывать в այսօր трудностях. Աստծո խոսքը վերցրա, Сегодня возьми Слово որ Божье, ասում է, которое говорит, գնալով լուսավորվելու է քո ճանապարհը։ чем дальше, тем будет более освещен твой Եթե путь. հարաբերությունների մեջ, Если в отношениях, անգամ հարազատների մեջ даже среди родных, խավար կա, есть мрак, մի համաձայնվի սիրելիս, որ խավար է մնալու։ не соглашайся, возлюбленный, чтобы мрак Մի оставался. համաձայնվի, որ սատանան այդ ճխի ամուսին կին հարազատներ ծնող երեխա Не соглашайся, հարաբերությունները чтобы дьявол разрушал отношения родителей, детей, мужа, жены. ասա լուսավորվելու է ասա Ты скажи наоборот, что будет եւ освещаться. եղիր Տիրոջ արդարը И будь праведником Божьим. եղիր Տիրոջ Будь արդարը праведником Божьим. եւ երբ որ դու այդպես ես И когда ты такой, գնալով տեսնում ես чем дальше ты видишь, կյանքը լուսավորվում է что твоя жизнь освещается. գիտես ինչու եմ սա խոսում Почему я об этом որտեղ говорю? լինում է որ մարդիկ հավատում են Աստծուն Бывает, что люди верят в Бога. ու թվում է թե հավատքից հետո բաներ այնքան բաներ կա գնալով վատացել է И кажется, что после веры, чем дальше, тем хуже становится. Սիրելիս ուզում եմ քեզ ասեմ Возлюбленный, хочу сказать Եթե ինչ тебе, որ բնակավարներում է ինչ որ բաներ վատ է դարել если в каких-то сферах жизни что-то стало хуже կամ դժվար է դարել или стало тяжелее, ուզում եմ քեզ ասեմ хочу тебе сказать, դա ուղղակի это просто, երբ որ դու Տիրոջ հետ ես когда с Господом նրա ճանապարհի վրա ես ты на Его путях, խավարը դուրս է գցում и тьма, она как бы վպլոսկիվեց выплескивается. ինչու Для чего? ոչ թե որ ծածկի քեզ Не для того, чтобы тебя покрыть, այլ որ լույսից ցրվի чтобы из-за света она просто убежала, ռսել рассеялась. ամեն խավարը նրա համար չի որ մեզ ծածկի И мрак не для того, чтобы нас поглотить, խավարը նրա համար չի որ մեզ կործանի чтобы нас уничтожить. ինչի մեջ էլ ուզում է դա լինի В чем бы это ни было, հարաբերությունների մեջ отношениях, աշխատանքի в մեջ работе, ներսի քո վիճակի մեջ внутреннем твоем այդ состоянии, խավարը нրա համար է որ հեռանա мрак для того, чтобы он рассеялся. որովհետև Տերը Потому что Господь, նայում է եթե ինչ որ մեկը ընտրել արդարության ճանապարհը Он смотрит, если кто-то выбрал путь праведника, այդ ճանապարհին и на этом пути, ինչքան խավար կա իր կյանքի մեջ и сколько бы мрака ни было, Աստված հեռացնելու է Бог ասել будет удалять. պետքա դուրս գա որ հեռանա Эта тьма, она должна выйти, чтобы потом рассеяться. կարող է ներսդ հայտնաբերես մի բան որ ասում ես ես սա չեմ նկատել երբեք Может быть, ты внутри что-то себя обнаружишь и подумаешь, что я этого никогда не замечал. չես նկատել որովհետև խավարի մեջ ես եղել Не замечал, потому что был во тьме, во мраке. խավարը խավարին չի нկատում И тьма на тьму не замечает. լույսից խավարը հայտնաբերվում է Но из-за света этот мрак, тьма, они выявляются եւ ցրվում է и рассеиваются. ամեն Аминь. ամեն
Իսկ արդարի ճանապարհը А путь праведника, գնալով լուսավորվում է։ он чем далее, тем будет более освещаться. Ես այսպես կասեմ, Скажу так, արդարի կյանքը жизнь праведника, գնալով լուսավորվում է։ чем дальше, тем более светлой становится. Ամեն։ Ամեն։ Փառք մեր Աստծուն։ Слава нашему Господу. Գիտես, մի անգամ Однажды դու եկար Տիրոջ մոտ ты пришел к Господу, եւ Տերը լուսավորեց քո կյանքը։ и Господь осветил твою жизнь. Տեսեք ինչ ա գրված առաջի Կորինթացից 6-րդ գլխում։ 1 Коринфянам 6 глава, 9-10 խոսքերը սկզբից կարդամ։ с 9 по 10 стихи. Այստեղ ասում է, որ ովքեր որ Աստծո արքայությունը չեն ժառանգի։ И здесь говорится о том, кто не будет наследовать Царство Божье. Կամ թե չգիտեք, որ անիրավներն Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Մի խաբվեք, ոչ պոռնիկները, ոչ կռապաշտները, ոչ շնացողները, ոչ իգացողները, ոչ արյուագետները, ոչ գողերը, ոչ ագահները, ոչ արփեցողները, ոչ նախատողները եւ ոչ հափշտակողները Աստծո արքայությունը չեն ժառանգի։ Или не знаете, что неправедные Царство Божие не наследуют? Не обманывайтесь, ни блудники, ни идолослужители, ни прелюбодеи, ни малаки, ни мужеложники, ни воры, ни лихаимцы, ни пьяницы, ни злоречивые, ни хищники Царство Божие не наследуют. Ինչի համար է սա ասում։ Почему об этом говорится? Որպեսզի ասի հաջորդ խոսքը։ Чтобы следующий стих сказать. Եվ մի քանիներդ այսպեսներ եք, բայց լվացվեցիք, բայց սրբվեցաք, բայց արդարացաք Տեր Հիսուսի անունով եւ մեր Աստծո հոգով։ И такими были некоторые из вас, но омылись, но осветились, но оправдались именем Господа нашего Иисуса Христа и Духом Бога нашего. Ասма դուք լուսավորվեցիք։ Говорит, вы осветились. Փառք Աստծուն։ Слава Богу. Փառք Աստծուն։ Слава Богу. Լսել ես, չէ՞ որ աշխարհիկ մարդիկ ասում են դուք լուսավոր մարդիկ եք։ Вы слышали, как мирские люди говорят, вы светлые люди? Ում են ասել այդպես։ Кому так говорили? Դու արդար մարդ ես դրա համար էլ ասել են։ Ты праведный человек, поэтому так и говорили. Չէ՞ ում է չեն ասել, դեռ կասեն։ մի А кому մտած։ не говорили, так еще скажут. Մնա արդարության ճանապարհի վրա։ Пребывай в пути праведника. Ով էլ չի ասել, հաստատ մտածել է։ А если не говорили, то точно думали. Որովհետև իրոք մենք լուսավորվել ենք։ Потому что мы действительно Ո՞վ է осветились. հավատում Աստծո խոսքին։ Кто верит в Слово Божье? Գիտես հավատա քեզ համար դու լուսավորվել ես։ Верь для себя, что ты осветился. Դու քո լույսով չես Ты լուսավորվել։ не своим светом Կամ освещен. մեկը որ քեզ լուսավորել է։ Есть тот, кто тебя осветил. Երբ որ ես կնոջս հետ ծանոթացել էի, Я когда встретился со своей женой, առաջի անգամ տարա познакомился, մեր տուն, որ ծանոթացնեմ и տնեցի первый раз հետ, привел к себе домой, чтобы познакомить с родителями. եւ հանեցի նկարները իմ ցույց տամ։ И я вытащил, чтобы фотографии свои Կես показать. տարի է ինչ ապաշխարել եմ Полгода, как я уже покаялся, եւ հին ժամանակի հին կյանքի նկարներն եմ հանել։ и показываю фотографии прошлой жизни. Սև շորերով, Черная одежда, խավար դեմքով, такой мрачный образ. այդ ձևի դեմք չեմ կարող ընդունեմ անգամ։ Я даже не смогу сейчас такой образ Եվ принять. ցույց եմ տալիս, ես այստեղ ենք, ես այստեղ ենք։ Я показываю, вот здесь, мы здесь, мы здесь. Մամաս мы. եկավ վերևից ինձ նայեց, Моя мама пришла так сверху, ասեց посмотрела. կտաս այդ նկարները Говорит, ինձ։ отдашь мне эти фотографии? Մինչև օրս չգիտեմ ուր է այդ И նկարները։ до сегодня я не знаю, где эти фотографии. Որովհետև լրիվ ուրիշ մարդ եմ այնտեղ։ Потому что я совсем другой человек. Ուղղակի там. մամաս մտածեց, որ Աննան կհիասթափվի այդ նկարները։ Просто мама подумала, что Анна просто разочаруется, увидев эти фотографии. Որովհետև խավարի մեջ Потому что во мраке. սևակնած դեմքով И такой вид у меня, ափսոս այդ նկարներից չկա, գոնե մեկը ցույց кտա к է։ сожалению, у меня даже ни одной фотографии нет, я бы показал. Աստծո փառքի համար։ Ради славы Божьей. Երբ որ Աստված մեզ լուսավորում է, Когда Бог нас освещает, անգամ մեր դեմքն է փոխվում։ даже наш вид меняется. Իհարկե դեմք չի հարցը, բայց դեմքն էլ է փոխվում։ Вопрос, конечно, не в образе, но и образ Երբ меняется. որ ես ջրով մկրտվել էի, Когда я крестился в воде, խանութ ունեի, у меня был եւ магазин. խանութում հավատացյալ կին էր աշխատում։ И верующая женщина работала у меня в магазине. Եվ ես ջրի մկրտությունից եկա, Я пришел с водного крещения. նա դասավորում էր ինչ-որ բաներ, Она что-то там раскладывал։ раскладывала. Հետո շրջվեց, Потом она так обернулась, ասեց, и я так вот отреагировал. այդ բոլոր խանութի մեջ։ И во всем магазине. Ասեց, ինչ եղավ։ Я говорю, что случилось? Ասեց, ես ինչա դեմքը տեղել։ И говорит, что случилось с твоим Ես лицом? ինձ հայլում չէի նայել։ А я себя не видел в Ես նոր зеркале. ջրի մկրտությունից էի եկել։ Я только пришел с водного крещения. Ու հետո գնացի տեսա։ Я посмотрел на себя в зеркале. Սպիտակել էի լրիվ։ Я стал таким белым. Ոչ թե որ վատ էի, այլ Не потому, что мне было плохо, սպիտակել էի։ а просто я стал светлым. Էլ չեմ ասում, Не говорю уж,
Երբ որ դու լուսավորվում ես, Когда ты освещаешься, հագուստն էլ է փոխվում։ и твоя одежда меняется, Սև շորերից հետո սպիտակ կոստյում էի հագնում գալիս է եկեղեցի։ и после черной одежды я одевал белый костюм и приходил в Փող церковь. կապած չէի կապում էի։ У меня не было галстука, я одевал галстук. Փող կապը հայ տղամարդու համար ամոթ է, И галстук для мужчины армянского это стыдно, բայց Տիրոջ համար но для Господа դու ասում ես ты говоришь, կոստյում էլ կհագնեմ я и սպիտակ, костюм буду одевать փող светлый, կապել կկապեմ։ и галстук буду надевать. Ամեն։ Аминь. Տիրոջ համար, Для Господа. որովհետև ինքը արժանի է, Потому что Он достоин. որ ամենապարզ լավ դեմքով գանք իր առաջ։ Чтобы мы самым ясным и светлым лицом приходили перед Ним. Դրա համար լավ ես անում, Поэтому хорошо որ делаешь, եկեղեցի գալուց ամենալավն ես հագնում։ что приходя в церковь лучше одеваешь. Ամեն։ Ոչ թե ամենաթանկը, ամենալավը։ Не самое дорогое, а самое лучшее. Դրանք տարբեր բաներ են։ Это разные вещи. Ամեն։ Ամեն։ Аминь. Դու ամենաթանկն էլ հագի։ Ну и самое дорогое тоже одевай. Հիսուս արժանի է։ Господь достоин. Ամեն։ Փառք Տիրոջը Слава սիրելիս։ Господу. Դու լուսավորված ես։ Ты освящен. Չմոռանաս դու լուսավոր դեմք ես քո շրջապատի համար։ Не забывай, ты освященное лицо среди своего Ոչինչ որ народа. սխալներ ունես։ Ничего, что есть ошибки. Լսում եք ինչ եմ ասում։ Слышите, что я Ոչ говорю? թե ասում եմ որ լավա որ սխալներ Я не ունես, говорю хорошо, что у այլ тебя есть ասում եմ ոչինչ ошибки. որ сխալներ Я говорю ունես։ ничего, что они есть. Ոչինչ որ անգամ մեղք ես գործել։ Ничего, что даже ты согрешил. Լավ չի որ мեղք ես Это գործել, нехорошо, что ты բայց согрешил. ոչինչ որ մեղք ես գործել ու ապաշխարել ես։ Но ничего, если ты согрешил и покаялся. Դու մնացել ես Տիրոջ արդարը, Ты пребываешь Божьим праведником. շարունակելով չսիրելով մեղքը։ Продолжай не любить грех. Դրա պատճառով Поэтому սևակնած դեմքով ման չգաս։ не ходи с затемненным лицом. Իմացի որ դու լուսավորված ես Տիրոջմով։ Мрачным лицом знаешь, что ты освящен Դու Богом. սրբված ես Տիրոջմով։ Ты освящен Դու Господом. արդարացած ես Տիրոջմով։ Ты оправдан Господом. Աստծո խոսքն է ասում։ Слово Божие говорит. Ասма դուք այնպիսիներն եք, որ Աստծո արքայության ընդհանրապես արժանի չէիք։ Говорит, вы были такими, которые не были достойны Царства Божьего. Իհարկե, եթե մեկը ես լսում է ու ասում է ես դրանցից չեմ եղել, И если кто-то слышит и говорит, я не был таким, ինքը երբեք չգիտի Տիրոջ արդարությունը ինչ է։ он никогда не знает, что есть Божья Բայց եթե праведность. ես ու դու դրանցից մեկն ենք Но если եղել, я и ты были такими, միտեղ Պողոսը ասում է այնպիսի բաներ ենք անում, որ անգամ ամոթ է հիմա ասենք։ и Павел в другом месте говорит, что мы делали такие дела, что сейчас стыдимся этого, даже Որտեղ говорить об Պողոսը этом. լավ էր հասկանում։ Потому что Павел хорошо Ինքը ով понимал, է եղել։ кем он был. Բայց ասում է, Но говорит, դուք լուսավորվեցաք, но вы осветились, դուք սրբվեցիք, вы оправдались, դուք արդարացել եք։ вы оправдались. Եվ մեկ անգամ Տերը մեզ И լուսավորեց, однажды Бог нас осветил դա նրա համար չէր, որ մի օր էլի խավարենք։ не для того, чтобы мы снова в тьму шли, Դա նրա համար է, но это для того, որ մեր կյանքը գնալով ավելի լուսավորվի, чтобы наша жизнь чем дальше, тем более освещалась. մինչև կատարյալ օր կդառնա։ Пока не будет ясного дня. Ամեն։ Ամեն։